Արցախի խորհրդարանում բյուջե 2021-ի նախագծի վերջնական տարբերակն է։ Փետրվարի 4-ին կայացած նիստից հետո այն որոշակի փոփոխությունների է ենթարկվել, հաշվի առնելով նաև աջակցামավորներից ստացած առաջարկները։ Այս փուլում կառավարությունը խորհրդարանականներից 19 առաջարկ է ստացել։ Պաշտպանության բաժնի քաղաքացիական պաշտպանության նմուջարումներ, ծառսային ծրագիրը ավելացվել է

200 միլիոն դրամի չափով կրճատվել են պատվիրակությունների ընդունելությունների համար նախատեսված եւ մոտ 30% ով տրանսպորտային միջոցների պահպանման ծախսերը вороշակե ավելացումներ կան առողջապահության, կրթության, ցուցադրություն ոլորտներում։ Պետնախարար ֆինանսների նախարար, նախարար Գրիգորի Մարտիրոսյանը բյուջե 2021-ի նախագծի վերջնական տարբերակը ներկայացնում։ Պետական բյուջեի ամփոփ վերջնական ծուսանիշները կազում են եկամուտների մասով։ 34 միլիարդ 230.7 տասնորդական միլիոն դրամ ծախսերի մասով 132 միլիարդ 342 միլիոն դրամ եւ դեֆիցիտը 48 միլիարդ 111.3 տասնորդական միլիոն դրամ Արցախի ժогоվրթավարական հայ հերավփողական դաշնակցություն եւ արթարություն խմբակցությունները հայտարարել են որ դեմ են քվեարկելու բյուջեի նախագծին քանի որ այն չի համապատասխանում նոր մարտահրավերներին միասնական հայրենիք ազատ հայրենիք քմդ խմբակցությունները նշել են որ կողմ են քվեարկելու բյուջեի նախագծին արդյունքում 2021 թվականի բյուջեի նախագծին ընդունվել է ծայների 25 կողմ Օդ դեմ հարաբերակցությամբ Արցախի խորհրդանոմ այսօր նաև գլխավոր տվյալների entrut'yun-ն եկայացել նախագահ Արայք Հարությունյանը ներկայացրել է Գուրգեն Ներսեսյանի տեխնատությունը հարց ու պատասխանին հաջորդել է падգամավորների փակ քվարկությունը կոմ 30 դեմ 3 Գուրգեն Ներսեսյանը ընտրվել է Արցախի գլխավոր տվյալների պաշտոնում Նորեր Հովսեփյան ժամնարដ្ឋական